Ման է այս շատ հաճախ հային, ազգային դիմագիծ ունեցող հային նկարագրում են ինչ-որ քարակուսու մեջ եւ այսպես սահմանափակ են պատկերացնում կամ դիտավորյալ գուցե նաեւ ներկայացնում։ Դուք որպես մասնագետ նաեւ ուսումնասիրելով ինչպես կներկայացնեք ով է օրինակ ազգային դիմագիծ ունեցող տղամարդը, օրինակ վերենք տղամարդու հետ կապված։ Օրինակը բերեմ Հովհաննես Թումանյանի վրա։ Խնդրեմ։ Լիբերալ հայացքներով, բայց նաև ազգային դիմագիծ կրող հանճարեղ հայ եւ տղամարդ։ Վերջին տարիներին ապատեղեկատվության, քարոշչության միջոցով ազգային ասոցացրեցին հենց կներեք թույլ տամ ինձ այդ արտահայտությունը հետամնացության հետ։ Այո։ Կամ ազգայինը հոմանիշվեց օրինակ քյարթուիզմին, այսպես ասած, ու սկսեց վանել։ Իրականում դրանք իրար կշերքի տարբեր նժաններին պետք է չդրվեն։